Hanen hor ye vort voe fok funser po amen. Esor shat karevor nyuti masin pedi khosenk vore utelne. Utele shat karevor bane. Mer nakhahayrn u nakhamayre hazaravor tasnyak hazaravor Antir banere thognelov gnatsin mi hat arkhelvats bana keran vor shat karevor e utele ev es utele mes zerkets havitenakan kyankits mes zerkets anmahutyunits charban utele mes zerkets astatso nerkayutyunits Yedemakan partesi et şikeh nerkayutyunits menk zerkvetsink. Hetevabar utele shat karevor ban e. Esor uzum em utelu masin kartank, khosenk, zrutsenk. Aghut karek tog astatsu hokin ankert sertov es hartsa ambughchutyam mi kani տեսանկյուններով ձեզ ներկայացնելու շնորհքնանի ամեն ամեն Կարդում ենք Ղուկաս ավետարանիչ առաջի գլուխ 26 տուն Հանուն հոր եւ որդվոյ եւ հոգվույն սրբո ամեն եւ 6-րդ ամսվան Գաբրիել հրեշտակը Աստծո կողմից ուղարկվեց Գալիլեայի Նազարետ կոչվող քաղաքը մի կույսի մոտ, որ նշանված էր Դավթի տնից Հովսեփ անունով մեկի հետ, և կույսի անունը Մարիամ էր, և հրեշտակը նրա մոտ գալով ասեց, ողջույնով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, օրհնյալ ես դու կանանց մեջ, և երբ տեսավ նրան, շփոթվեց նրա ասածից, և մտածում էր, թե ինչ է նշանակում այս ողջույնը, և հրեշտակը ասաց նրան, Մի վախեցիր Մարիամ, որովհետև Աստծո մոտ շնոր գտար, ահա կհղիանաս, որդի կծնես, նրա անունը Հիսուս կդնես, նա մեծ կլինի, բարձրալի որդի կկոչվի, և Տեր Աստվածը նրան կտա իր հոր Դավթի գահը, և նա հավիտյան կթագավորի Հակոբի տան վրա, նրա թագավորությանը վերջ չի լինելու։ Մարիամն ասաց հրեշտակին, ինչպես կլինի դա, քանի որ ես տղամարդ չեմ ճանաչում, հրեշտակը պատասխանեց ու ասաց նրան, Սուրբ Հոգին կգա քո վրա, բարձրելու զորությունը քեզ հովանի կլինի, ուստի քեզնից ծնվածը, ծնված Սուրբը կլինի և կկոչվի Աստծո որդի։ Այս տեղը ուզում եմ լավ հիշենք, Սուրբ Հոգին կգա քո վրա, ներսը տել, Բարձրալի զորությունը քեզ հովանի կլինի, կծածկի, քեզնից ծնված Սուրբ կլինի, կկոչվի Աստծո որդի։ Ահա քո ազգական Եղիսաբեթն էլ իր ծերության օրերում հղի է, և այս այն չբեր կոչվողի 6-րդ ամիսն է, որտև Աստծո համար անկարելի բան չկա։ Մարիամը ասաց, ահա տիրոջ աղախինն եմ, թող ինձ քո ասացի պես լինի, և հրեշտակը գնաց նրա մոտից։ Շատ կարևոր աստվածաշնչում կետ է, որ ես մի ամիսը մենք անընդհատ խոսում ենք սրա մասին։ Սա բախտորոշ բան էր նաև մարդկության համար։ Բայց տեսեք, երբ որ Սուրբ Հոգին եկավ նրա վրա, Աստվածամոր վրա և Սուրբ Հոգին հովանի եղավ նրա վրա, նրա կյանքը փոխվեց։ Ասում է և այդ օրերին Մարիամը շուտապույտ գնաց Եղիսաբեթի տուն։ Ինչի չասեց, մի երկու շաբաթ տունը մաքրեմ, սրբեմ, ես անեմ, այն անեմ, ինչու իսկույն գնաց։ Որովհետև սիրելիներ, սա մեր այսօրվա կարևոր դասն է, որովհետև երբ որ Սուրբ Հոգին գալիս է, մարդու կյանքը փոխվում է, ոչ միայն կյանքն է փոխվում, հապա մարդու մեջ զորություն է առաջ գալի, Աստծո կամքը կատարելու։ Դրա համար
Սուրբ Հոգի Աստվածը մեր հայրերի մեջ դրել էր որպեսի մկրտության ուխտում 4-րդ կետը մենք շարունակ դավանենք ու ասենք մկրտվելով ես արդարացա սրբվեցի մեղքերից ազատվեցի դևերից եւ հիմա ծառայում եմ Աստծուն հրամանը լսելուց իսկույն սկսեց մի գործ կատարել որը Աստծուն հաճելի էր եւ ես գործը Աստծո կամքը գործադրելն էր վեր կացավ Մարիամը եւ ահա ահագին փութալով գնաց իր բարեկամի տունը Եղիսաբեթի տունը Հիսուսի բնության մասին մենք շատ ենք խոսել բայց այսօր ուզում եմ մի հատ բոլորիդ հիշացնեմ մենք մեր եկեղեցին երբ որ Սուրբ ծննդյան ավետիս էր տալիս, մի հետաքրքիր բան էր ասում, ասում էր ժողովուրդ, սա խորհուրդ է, այս խորհուրդը մեծ է, խորհուրդ մեծ և սքանչելի, ի՞նչ է խորհուրդի էությունը, խորհուրդը մի բան է, որ մենք չենք կարող բացատրել, բայց արդյունքը գիտենք, օրինակ, քանի տոկոս աստվածությունը միացավ քանի տոկոս մարդեգությանը, մեղա աստծո, Ես ձևի մտքերը չարից են եւ սրանք հայտնության արդյունք չեն։ Այսինքն սրանք դու չես կարող բացատրել։ Բայց մի բան կարող ենք ասել, որ Հիսուս կատարյալ մարդ էր եւ կատարյալ Աստված։ Նրա կատարյալ մարդ լինելը հայտնի է նրանից, որ Աստվածամոր մեր մամայի կաթով էր սնվում Հիսուսը։ Եվ նա ամեն օր օրեոր մեծանում էր։ Այսօր էլ բժիշկները նորածիններին անընդհատ կշռում են, հանգարժ չլնի չմեծանա, սա հիվանդության առաջին և մեծ նշանն է։ Տեսեք, և որպես մարդ քրտնում էր, հոգնում էր, հիշում եք Հովանու 4-րդ գլխում ինչ է ասում, և Հիսուսը հոգնած նստեց այդ ջրհորի մոտ, որտեղ հանդիպեց սամարացի կնոջը, հոգնում էր, Հիսուսը լացում էր մեր թշվառության վրա, մեր անհավատության վրա, մեր թերահավատության վրա, այն բանի վրա, որ մենք չենք կարողանում անել, բայց մյուս կողմից Հիսուս կատարյալ Աստված էր, ամեն ինչով Աստված էր, Աստված մարմնով հայտնվել էր, ուրեմն մենք չգիտենք, Հիսուսը մենք չենք կարող ասենք, «Էս ինչ տեսարաններում Հիսուսը մարդ էր, էս ինչ տեսարանում Աստված»։ Հիսուսը կատարյալ մարդ էր եւ կատարյալ Աստված։ Սա կարեւոր է այսօր մեր քննվելիք հարցի հետ, ուտելու հետ։ Սա շատ էական հարց է։ Պետրոս Առաքյալը նույնիսկ վկայելով այս բանը ասում է շատ տարօրինակ բան, ասում է ինքը մեռավ։ Ավետարանում գրված է, որ Հիսուս Քրիստոսը մեռավ, դուք ինձ ինչ ուզում եք ասեք, բայց սենց է գրած, ով մեռավ Հիսուս Քրիստոսը, կատարյալ մարդը ու կատարյալ Աստվածը, բայց Պետրոս Առաքյալը մի քիչ ուրիշ ձևի է ձևակերպում նրա մահը, եւ ես կասեմ, որ մենակ ես Հիսուսի մասին չի, հիշում եք, այդ հարուստը մեռավ, Եվ աղքատ Ղազարոսը մեռան, չէ՞, ասում են նրանք գնացին, իրանց մարմինները տարան թաղեցին, բայց նրանք ուրիշ տեղ գնացին, Աբրահամի գիրկը գնաց հարուստը, իսկ այդ աղքատ Ղազարոսը, իսկ այդ հարուստը այնքան էլ լավ տեղ չգնաց, եվ մենք տեսնում ենք, որ Մեր երկրի մեջ հակառակն է, մենք նստած մտածում ենք մեռելների մասին, սխալ ենք անում, մեռելներն են, որ մեր մասին մտածում են, այս հարուստը գնացել է աստծո ներկայության մեջ, լացում ասում է, վայ, ես ասում է, հինգը աղբեր ունեմ,
Բաներանց հա ախրը ինչ արնելու, նրանց վիճակը ինչ արնելու, ինչ կլնի Աբրահամ ջան, ցավը տանեմ, այդ տղային, այդ աղքատ Ղազարոսին ուղարկի թոյիմ աղբերներին ասի, ընենց մի կյանք ապրեն, որ ես վատ տեղը չգան, լավ տեղը գնան։ Ուրեմն Աստվածաշնչում մենք տեսնում ենք անկեղծ սրտով մեռելներն են, որ մեր համար ցավակցում են, ասում են Երանի սրանք լավ կյանք ապրեն, որ չլինի չար տեղեր գնան, Տերը թող մեզ ողորմություն անի։ Պետրոս Սառնակյալը նկարագրում է Հիսուսի մահը, հետաքրքիր բաներ է ասում մեռնելու մասին։ Քրիստոս նույնպես մեկ անգամ չարչարվեց մեղքի համար, արդարը անարդարների համար, որպեսի մեզ բերի Աստծոն, որ թեև մարմնով մահվան մատնվեց, բայց կենթանացած հոգու միջոցով, որովհետև նույնպես գնաց քարոզեց բանտում եղող հոգիներին, որոնք մի ժամանակ անհնազանդ էին, ում Աստված իր երկայն մտությամբ համբերում էր Նոյի օրերին։ Ուրեմն Հիսուսն էլ այս աղքատ Ղազարոսի այս հարստի օրինակով ինչ-որ ճամփորդություն կատարեց իր հոգևոր մասը, բայց երբեք չմոռանանք, Հիսուս Քրիստոսը շատ կարևոր մեկն էր Աստծո տնտեսության մեջ, այն առումով, որ իրան հետ էլ նույն բաները կատարվեց, ինչ-որ այդ հարուստի և աղքատի հետ։ Ուրեմն մենք Քրիստոսի անձի մեջ չենք կարող տարբերակել, այսքան տեղը աստվածություն է, այսքան տեղը մարդեղություն։ Հիսուսը մեր եկեղեցին դավանում է որպես կատարյալ մարդ, որպես կատարյալ Աստված, և սրանք անիմանալի խորհրդով միացած են իրար հետ։ Հիսուսը երկրի վրա խոսում էր ուտելիքների մասին, և երբ որ հրաշքներ էր անում, շատ-շատ մարդիկ մոտենում էին սրան, դառնում էին նրա աշակերտը։ Բայց հետաքրքիր է, որ բաներ էլ կար, որ ասում էր Հիսուսը, շատ շատերը փախնում էին Հիսուսից, հետաքրքիր է, երբ որ Հիսուսը բաներ էր պատմում, շատերը հետևում էին իրար, ոտև նրա հրաշքները սքանչելի էին, դուք պատկերացրեք, դուք հանգարց հիվանդ եք, կամ ձեր բարեկամը, բռնում քաշ եք տալի Հիսուսի մոտ և լավանում է, ինչքան մարդ կհետևեր Հիսուսին, բայց երբեմն էլ թողում ու հեռանում էին։ Տեսեք ինչ է բացատրում Աստված։ Հիսուսը պատասխանեց նրանց, իմ հայրը մինչև հիմա գործում է, ես էլ եմ գործում, այդ պատճառով հրեաները առավել ևս ուզում էին նրան սպանել, որովհետև ոչ միայն շաբաթն էր կոտրում, այլև Աստծոն իր հայրն էր անվանում, ինքն իրեն Աստծոն հավասար դարձնելով։ Ուրեմն Հիսուսի ասածը շատ լավ հասկանում էին, շատ լավ ընկալում էին լսողները։ Երբ որ հայր էր ասում Աստծոն, ասում էր ոնց, եսի իրան հավասարը համարում հորը, և դրա համար ուզում էին նրան սպանեն։ Հրեաները երկու տարբերակ ունեին, առաջինը Հիսուսը ճիշտ էր ասում, որ ինքն ու Աստված հավասար էր, երկրորդ տարբերակը էն էր, որ ինքը խաբեբա էր, և իրոք պետք էր, որ նրան սպանեն։ Շատ տարօրինակ հարց էր, և ուրեմն մենք տեսնում ենք, որ այս գաղափարները, որ Հիսուսը իր աստվածությամբ ցույց էր տալիս, մարդկանց համախմբում էր Հիսուսի կողքը, և նրա աշակերտների թիվը շատ-շատ շատանում էր։ Բայց Հիսուս տարբեր բաներ էր ասում, որ մարդիկ սարսռում էին։ Ես ուզում եմ մենք պատկերացնենք այդ ժամանակները,
Մարդիկ վախենում էին ուրիշի ձեռից խանութից հաց առնեն։ Ինչի համար։ Կամ հարևանից։ Ասում էին, բա որ այս մարդը ալուրի տասանորդը ծորենին երեխայրին ու տասանորդը տվաշ չլնի, էսի հարամ կլնի։ Աղաքց է, չէ՞ մեջը, չէ՞։ Բա որ այդ աղի տասանորդը տվաշ չլնի, ես ինչ իմանամ այս մարդով բա։ Վախենում էին հաց ուտեն։ Եվ միսը իրանց վստահած մարդկանց տներն էին ուտում, որովհետև կարող է անմաքուր անասունի միս խառնածնեին։ Շատ կարևոր բան է։ Եվ այս ձևի մարդիկ էին իր շուրջը։ Բայց եկեք տեսեք, այս ուտելու հարցը ինչքան զարգացրեց Հիսուսը։ Հիսուսը նրանց ասաց, Հովանու 6-րդ գլուխ, «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մարդու որդի մարմինը չուտեք, նրա արյունը չխմեք, դուք կյանք չեք ունենա ձեր մեջ»։ Հիմա էլ Հիսուսը այս մարդկանց հավաքվել են լիքը մարդիկ, հազարավոր, հարյուրավոր հետևորդներ ունի, ասում է, «Այս մարմինը ստենում եք, դուք պետք է ուտեք, արյունս էլ պետք է խմեք, թե չէ դուք կյանք չեք ունենա ձեր մեջ»։ Հայ մարդ, մենք հաց, մաքուր հաց չենք կարում ուտենք, չգիտենք այդ մարդը ինչ աղոտք արել հացը եփելուց, ուր մնաց մարդու միս ուտենք, մարդու արյուն խմենք։ Տեսեք ինչ ծանր խոսքը։ Ով որ իմ մարմինը ուտի և իմ արյունը խմի, հավիտենական կյանք պիտի ունենա, և նրան պիտի հարություն տամ վերջին օրը, որովհետև իմ մարմինը ճշմարիտ կերակուր է, իմ արյունը ճշմարիտ խմելիք։ Իմ մարմինը ուտողը, իմ արյունը խմողը մնում է իմ մեջ և ես նրա մեջ։ Ինչպես կենդանի հայրը ինձ ուղարկեց, ես ապրում եմ հորով, այնպես էլ նա, ով ուտում է ինձ, նա էլ պիտի ապրի ինձանով։ Այս է այն հացը, որ երկնքից իջավ, ոչ թե ձեր հայրերի նման, որ մանանան կերան և մեռան, նա, որ ուտում է այս հացը, պիտի հավիտյան ապրի։ Այս բաները նա ժողովորանում ասեց, երբ ուսուցանում էր Կապառնաումի մեջ։ Նրա աշակերտներից շատերը, երբ լսեցին, սա ասացին, «Սա ծանր խոսք է, ով կարող է դա տանել»։ Երբ Հիսուսն իր հոգում իմացավ, թե իր աշակերտները տրտնջում էին դրա համար, նրանց ասաց, «Դա գայթակղեցնում է ձեզ»։ Իսկ ինչ, եթե տեսնեք մարդու որդին վեր բարձրանալիս, որ առաջ էր։ Ինչ հետաքրքիր բան է այս մարդ։ Խիստ խոսք, ծանր խոսք, դժվար մատչելի խոսք։ Հլը շարունակեմ, այդ պահից նրա աշակերտներից շատերը ետ գնացին և այլևս նրա հետ չէին քայլում։ Ինչի համար, շատ ճիշտ էին հասկացել։ Սրանք երևակայության հիվանդներ չէին, որ մտածեին սիմվոլ է Հիսուսի մարմինն ու ուտելը, արյունը խմելը։ Հապա սրանք իսկականից և ճշմարիտ հասկացել էին, ինչ է Հիսուսն ասում, և սրանք թողեցին Հիսուսը ու հեռացան։ Հիսուսն էլ ասաց 12-ին, «Միթե դուք էլ եք ուզում գնաք»։ Չէ ասում, «Գիտեք, ժողովուրդ ջան, հացը էլի կուտեք»։ Չէ ասում, «Էդի մարմինս ու արյունս է»։ Հա, ճիշտ եմ հասկացել։ Եվ ասում է, «Դուք էլ եք թողնում գնաք»։ Սրանք տարօրինակ բառ են ասում։ Սիմոն Պետրոսը պատասխանեց նրան, ասաց, «Տեր, մենք ում գնանք, ում մոտ գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, և մենք հավատացինք ու գիտենք, թե դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին»։ Ինչ են ասում աշակերտները։ Սրանք ասում են, որ դու բաներ ես ասում, որ մեր խելքը չի հասնում, բայց դու Աստված ես մարմնով հայտնված։ Տեսեք ինչ տարօրինակ մի հատ վիճակի մեջ են։ Եվ արդեն մնացածը դուք գիտեք, որ եկեղեցին, աշխարհի բոլոր եկեղեցիները
Կիրակի օրը հռոմեական կաթոլիկ եկեղեցին նաև ամեն օր պատարակ են անում։ Այս պատարակը կարճ պատմեմ ձեզ, կարճ։ Առանց թթխմորի պատրաստած հացը, բաները կա, որ այսպես գործիքներով են սարքում կլոր կտրած կաթողիկ եկեղեցին։ Ռուսներն էլ, չեմ ամ, տեղյակ եք, հա, ռուսները հացը, որ լցնում են գինու մեջ, այնքան են մատներով քահանան փրթում, որ դու չկարանաս վերցնես, որտեվ մի քանի 100 տարի առաջ Ռուսաստանում կախարդությունների մեծ մասը հաղորդության հացով են առել։ Այսպես շերեփ ունեն, շերեփը այդ հացը գինու հետ լցնում, դնում են բերանդ, որ չկարանաս բռնես ու կախարդություններ անես։ Դրա համար ռուս եկեղեցուց, երբ որ հաղորդություն է ստանում, դասից դուրս գալուց, այդտեղ ջրի մեջ խառնած գինել են տալի խմես, որ հանկարծ բերանդ բան չմնա այդ Հիսուսի մարմնից ու արյունից, հա՞։ Ինչ ա եղը։ Հա, տեսել եք։ Կաթողիկ եկեղեցին ուրիշ բան ա անում։ Ինքը հավատացյալներին սենց հացի կտորներ ա տալի, կլոր կտրած, ասում է, թե էսի մարմինն ա, մեջը արյուն կա։ Ամեն մարդ մի հատ մտածողություն ունի, բայց էության մեջ ամբողջ պատարակը, երբ որ բարեխոսական աղոթքները հանենք, երբ որ աղաչանքները, պաղատանքները, Աստծո փառաբանությունը հանենք, մի 5-6 րոպեի բան ա, ի՞նչ ա, սկիհնը, որի մեջ լցնում են գինին, հա, և հացն ա, որ անթթխմոր պատրաստած հացը։ Եվ այս հացը ու գինին, հա, Հիսուսի մարմինն ու արյունն ա։ Երբ և ոնց ա դառնում։ Քահանան ու հավատացյալները աղոթք են անում, Սուրբ Հոգին ոնց եկավ Աստվածամոր վրա, մի քանի տեսակ, չէ, եկավ, մտավ Աստվածամոր մեջը և հովանի եղավ։ Ուրեմն Սուրբ Հոգին գալիս ա այդ հացի ու գինու մեջ, Սուրբ Հոգին Աստված իշտում ա տեղ, և դա դառնում ա Հիսուսի մարմինն ու արյունը։ Ճիշտ ոնց որ Աստվածամոր արգանդի մեջ։ Մենք հավատում ենք, որ այդ արգանդը և Աստվածամայրը սուրբ են, ընդ է պեղումներ չպտի անենք։ Քանի տոկոսներ Աստված, քանի տոկոսներ մարդ։ Ուղղակի Քրիստոսը իջավ այդ հացի մեջ։ Այդ հացը հացը, այո, գինին գինի ա, այո, որովհետև Հիսուսը ի՞նչ ա, Հիսուսը կատարյալ մարդ է։ Այդ հացը Հիսուսի մարմինն ա, այո, Աստծո մարմինը, այո, այդ գինին Աստծո արյունն ա, այո, որովհետև Սուրբ Հոգին Աստծո զորությունով իջավ այդտեղ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ եթե ես հաղորդություն եմ վերցնում, ես շփվում եմ Աստվածության հետ։ Հավատքով մենք բոլորս Քրիստոսը մեր սրտերի մեջ ունենք։ Այո՞։ Բայց հիմա մենք ուտում ենք Հիսուսի մարմինը, խմում ենք Հիսուսի արյունը, որպեսի Աստծո կյանքը հայտնվի մեր մեջ։ Եվ ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ այսօր, ուտելու հետ կապված։ Եթե հաղորդությունից հետո մենք զորություն չենք ստանում Աստծուն ծառայելու, թարմանալու, մեղքերի քավության և թողության վրա Աստվածային շնորհ կստանալու, որպեսզի այդ մեղքերը այլևս չգործենք, մեր հաղորդությունը դատարկ, փուչ և անիմանալի, անիմաստ է։ Մի քանի անգամ էլ կարամ ասեմ, նույնիսկ Սուրբ Պողոսը
Մեզ ասում էր, «Ըսկուշ մնացեք, հա»։ Ասում է, «Շատերը առանց խոստովանելու են վերցնում հաղորդություն»։ Ինչ հա չխոստովանած մեղքը։ Ես շուշուտ եմ գնում Գագիկեստուն և միշտ գնալուց մի բան կողանում եմ։ Հետո գնում մեղա եմ գալի։ Բայց մեղա երկու ձևի կարամ կամ։ Առաջինը կարամ ասեմ, մեղա Աստծո, էլ չանեմ, հա։ Եվ երկրորդ ասեմ, մեղա Աստծո, ոչինչ, էլի մեղ կգործեմ, էլի կանեմ, էլի մեղա կգամ։ Մեղքերի քավություն, թողություն չկա։ Ինչի՞, որտեղ զղջում չկա։ Այսօր ես չեմ ուզում ամբողջ ժողովրդին պիտակ կպցնեմ, բայց ես հավատում եմ, որ այստեղ նստածներս մի քանի հոգի, որպես այս խոսքը լսենք ու փոխվենք, որպես անկեղծորեն այս մարմինն ու արյունը ուտենք և խմենք և կարողանանք մեր մեջ Քրիստոսի կյանքը կրել, նորոգվել, փոխվել, աստվածային շնորին հաղորդ լինել, ոչ միայն մեր կյանքը կփոխվի, ոչ միայն մեր էությունը կփոխվի, ոչ միայն մեր ծրագրերը ու մտքերը կփոխվեն, հապա մեր կյանքի մեջ կհայտնվի Քրիստոսը, Աստծո փառքը։ Հիմա ուզում եմ մի քանի տեղերից կարդանք, որտեղ պարզ ընդգծվում է։ Պողոս առաքյալը Կորնթացիներին ուղված ուղերձի մեջ շատ պատմում է հաղորդության մասին, նամանավանդ առաջին Կորնթացիս։ Ձեզ հետ խոսում եմ ինչպես իմ աստունների հետ, ինքները դատեցեք, ինչ որ ասում եմ, 15-րդ, 10-րդ գլխի 15-րդ տունն է, օրհնության բաժակը, որ օրհնում ենք, հաղորդություն չէ Քրիստոսի արյան, այն հացը, որ մենք կտրում ենք, հաղորդություն չէ Քրիստոսի մարմնի։ Մենք շատ լինելով մեկ հաց, մեկ մարմին ենք, որտեղ բոլորս էլ հաղորդ ենք այն մեկ հացին։ Շատ պարզ, հստակ, սրանից բացահայտ բան չես կարա էլ պատմես։ Այս հաղորդության հացը, հարցը սրանից բացարձակ։ Ուրեմն Հիսուսն ասել է այսի մարմինս ու արյունս, Պողոս առաքյալը ասում է, այդ հացը Հիսուսի մարմիննա, գինին Հիսուսի արյուննա, մենք նստած վարդապետություն ենք հնարում, ավետարանում սրանից խեղճ, սրանից բոբիկ, սրանից տկլոր մտքեր չկան։ Բայց հերոս ավետարանիշները, եկեղեցին վերափոխողները կարողացան հնարեն բան, ուղղակի մոռացել էինք Հիսուսի մասին, այդ հաղորդությունը վերցնում ենք, որ հիշենք։ Քյասիպ, ոնց որ ավետարանն ասում, աղքատ ու չքավոր սկզբունքներ, որոնցից մահվան հոտ ենք մենք առնում։ Ուրիշտեղ տեսեք ինչը ասում Պողոսը, 11-րդ գլուխ 23 տուն։ Մինչ այդ տուն չունեք ուտելու, խմելու համար, կամ թե Աստծո եկեղեցին եք առհամարում և ամաչեցնում չքավորներին, ինչ ասեմ ձեզ, գովեմ ես, չեմ գովում, որովհետև ես Տիրոջից ընդունեցի, ձեզ էլ ավանդեցի այն, որ Տեր Հիսուսը իր մատնվելու գիշերը հացը առավ, գոհանալուց հետո կտրեց այն և ասաց, «Վերցրեք կերեք, այս է իմ մարմինը, որ կոտրվեց ձեզ համար, այս արեք իմ հիշատակի համար»։ Նույնպես էլ ընթրիքից հետո գավաթը առավ ու ասավ, «Այս գավաթը նոր ուխտ է իմ արյունով, այս արեք իմ հիշատակի համար, քանի անգամ էլ որ խմելու լինեք, քանի անգամ որ այս հացը ուտեք, այս գավաթը խմեք, Տիրոջ մահը պատմեք, մինչև նա գա»։ Ուստի, ով որ այս հացը ուտի կամ Տիրոջ գավաթը խմի անարժանաբար, պարտական պիտի լինի Տիրոջ մարմնին արյանը։ Ուրեմն թող ամեն մարդ քննի իր անձը, հետո միայն ուտի այդ հացից և խմի այդ գավաթից, որովհետև անարժանաբար ուտողը, խմողը իր անձի դատապարտությունն է ուտում խմում, որովհետև չի զատորոշում Տիրոջ մարմինը,
Ու շատերը մտածում են թե սի հաց է էլի, այս տիրոջ մարմնի հետ ինչ կապ ունի։ Սրանք խաղ են անում ավետարանի խոսքի հետ։ Եվ ես եղբայրներ եւ քույրեր, Աստծո ողորմությունով ձեզ աղաչում եմ, սա մեր հիմնական ուտելիքն է, սա մեր հիմնական խմելիքն է։ Մենք ահով ու երկյուղով այս խորհրդի առջև մոտենանք, խոնարհվենք, որպեսզի պետք եղած շնորը Աստծուց ընդունենք իրեն ծառայելու համար։ Նայեք Աստվածամոր ապրած կյանքը։ Ես չեմ ուզում այդպես բաներ պատմեմ, բայց ռեալ նայեք, խոնար հես, Աստծո խոսքը իր սրտի մեջ պահող, Աստծո պատգամները չարհամարող։ Եվ ես Եգիպտոսում մայրաքաղաքը Կահիր է, այս տարվա կանանց աղոտքի նյութնա, շատ հետաքրքիրը։ Ուրեմն այդտեղ մեծ հսկա փողոցը, ասենց բանով աստիճաններով իշնում ես այդ հին փողոցը, ոնց որ եղել է 2000 տարի առաջ։ Այս մազանոտ տեղը, ասենց սաղ առևտուր են անում, բան են հին ձևով, բան տեխնիկա չկա։ Ատե որ գնացինք, մի հատ եկեղեցի կա, մտանք այդ եկեղեցին, այս մարդը ասեց, ուրեմն ասենց ոնց բացատրեմ, ինչ-որ հատուկ նյութեր են գցել, որ հողը չփտի հողի վրա, ասեց, այստեղ ապրեն Հիսուսը, Մարիամը և Հովսեփը։ Պատասպարվել են, Եգիպտոսում 62 սրբավայր կա, որտեղ Հիսուսն ու Աստվածածինը եղել են, բայց այդտեղ ահագին ապրել են Կահիրը այդ տեղը, սուրբ տեղ էր։ Եվ այդտեղից է, որ ասում է, ես իմ որդուն Եգիպտոսից կանչեցի, Աստված հանեց ու դուրս տվեց։ Այդ հեզությունը, այդ խոնարությունը, Աստծո առջև խոնարվելը, մարդկանց չդատելը, Աստվածամոր այդ բոլոր հատկությունները մենք տեսնում ենք հրեշտակի հետ եղած այդ խոսակցությունից հետո։ Մարդը փոխվեց, որտեղ Սուրբ Հոգին եկավ իր մեջ։ Այսօր մենք պետք է շատ զգուշ մնանք, շատ ու շատիր լինենք, այսօր մարդիկ կարող է փոխվեն, ուր են գնում այդ փոփոխությունով, դեպի իրանց անձը ուրանալը, իրանց խաչը վերցնելը, թե ուրիշ տեղ են գնում։ Սա էական մի հատկանիշ թողել լի մեր կյանքի մեջ։ Անցյալ օրը մարդկանց հետ խոսում էինք Հայաստանի քրիստոնյաների մասին, մեր մասին, մեր եղբայրակցության, մեր մոտ բարդությունն ի՞նչ է։ Այսօր սաղս Հիսուսից ենք խոսում, բայց մեր խոսքը մեր գործին չի բռնում։ Մենք ուրիշ բան ենք խոսում, ուրիշ բան ենք անում։ Աստված շատ է ուզում, որ մեր խոսքը, մեր գործը իրար բռնի։ Օրինակ, եթե դուք ուշադրություն դարձնեք Աստվածամոր կյանքի վրա, մի անգամ ախոսե, գիտեք խի խոսած, որտեղ մարդ չկար խոսող։ Եվ որ կանայում գինին վերջացավ, ես էլ է հաղորդության մի տեսակը, հա, մենք տունը նստած կարդում ենք ավետարանը, ասում ենք, գինին, ջուրը գինի դարավ, պահ, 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 հլը մի հատ տես ինչ է, ջուրը ոնց է գինի դարնում, հսկա պրոցեսը, և Աստված հատուկ ջուրը գինի դարձրեց, և ես սեղանապետը, եվ որ համը առավ, հիշում եք, հա, ասեց, ես ինչ եք անում, ամեն մարդ սկզբից լավ գինին է տալի, որպեսի գլուխները տաքանալուց հետո վատը տա, դուք ասում են լավ գինին պահել եք։ Ինչ է եղել, գիտեք, կանայի հարսանիքում։ Կանայի հարսանիքը փոքր հարսանիք է եղել, երևի այդ մարդիկ աղքատ են եղել, բայց 5-ը թե 6-ը բաժակ պարտադիր տիխմ էին, դրանք ծիսական խմելիքներ էին, որպեսի հարսանիքը ամբողջական ըլներ։ Եվ երբ որ Հիսուսը իր աշակերտների հետ գնում, սրանց գինին պարծանում է,
Եվ Աստվածամայրը իր հսկա պատգամներն է տալի։ Ինչ ենք մենք պատգամում մեր բալեկին, մեր երեխեքին, մեր ընտանիքի անդամներին, մեր հարազատներին։ Երկու մեծ բան է ասում Աստվածամայրը։ Ասում է ձեզ ինչ ասի արեք։ Այսօր սաղիս թևի տակ Աստվածաշնչեր կա, գրպաններումս կա, ես իմ որտեղ կա, հա։ Թերթիկներ ունենք տպագրած, նկարներ ունենք հետևը Աստվածաշնչից գրած, աղոթներ գրած, հա։ Առաջ տես բաներ չի եղել։ Շատ լուրջ հարց է։ Եվ այս բաները Աստծո խոսքը մենք կարդում ու անցնում ենք։ Աստծո խոսքը պետք է կարդանք ու անենք։ Հիսուսն ասում է՝ «Երանելի եք, եթե այս բաները անեք, գործադրեք, գործով ցույց տաք, որ այս անկեղծ հավատք ունեք Աստծո զորության հանդեպ»։ Չեմ անում այս պատգամը, Աստված թող իր Սուրբ Հոգիով հենց հիմա գա, մեր սրտերի մեջ տպավորի, տպագրի, կնքի, որպեսզի մենք կարողանանք մեր ապրված կյանքի մեջ Աստծո պտուղ բերող զավակներ լինենք։ Ամեն։